Դե հարցը գնում է կառավարության, կներեք, մենք ունենք այդ կառավարությունը։ Կներեք, բայց ես որպես հայ ասում եմ, ես չունեմ վարչապետ, ես չունեմ կառավարություն։ Մենք ունենք անտեր երկիր։ Մի երկրի ղեկավար, որ այսօր էլ մի քանի ժամ առաջ հանդես եկավ, որ Թուրքիայում արդեն ասում է Արևելյան Ադրբեջանը Ալավերդու ինչ որ մի հատված է, դա արդեն հերիք է, որ ինքը գնացել անտեղ մնացածը հանձնելու։ Ուղղակի մի բան կասեմ մեր ժողովրդին, հերիք է, ձեր տները մտնելուց ես արցախցի եմ, մենք այսօրը տեսել ենք, չեմ ուզում դուք տեսնեք, դուք էդ չգիտեք ինչ է, տնավեր լինել, չգիտեք ռմբակոծվել, մորթվել, էդ չեք հասկանում դեռ։ Դուք չգիտեք ձեր երեխեն ոնց է վախենալու ձեր գրկում, չեք հասկանալու։ Ոտքի կանգնեք, թույլ չտաք հետ գա։ Եվ ամսի 22-ին բոլորիս պարտք կտա, լինենք եկեղեցում։ Մեր պարտքը տանք մեր առաքելական եկեղեցուն եւ պաշտպանենք մեր եկեղեցին, մեր կրոնը։ Հերիք է, մենք ունենք կրոն, մենք ունենք եկեղեցի, մենք ունենք վեհափառ։